25 հունիսի 2024 թվական օրը 3 շաբթի, ես Երևան Մարեյանն եմ, սիրով աշխատում եմ ձեզ համար, ողջունում եմ ձեզ ու բարի լույս, բարի առավոտ եմ մաղթում, սպասելիքներով լեցուն առավոտ, թող այսօր ձեզ համար ևս լինի բարի ու բարին մշտապես իշխի ձեր ընտանիքներում ու ձեր երկնակամարում։ Ամենակարևորը բարությունն է, որ կփրկի աշխարհը հարգելի հեռուստադիտող, միշտ եղեք բարի և կատարեք բարություն, իսկ բարությունը հենց այնպես չի մնում, անպատասխան չի մնում, իսկ բարի լույսները թող մշտապես լինեն բարի ու դուք կարողանաք արթնանալ ջերմ տրամադրությամբ, բարձր տրամադրությամբ, ջերմ ժպիտներով և իհարկե ասենք բարի լույս Հայաստան ու բարի լույս աշխարհ։ Այսօր քո առողջությունը էջում մենք կխոսենք ազնվամորու օգտակար հատկությունների մասին։ Մենք շատ հաճախ խոսում ենք այսպիսի հատապտուղներից, մրգերից, որպեսի հենց օգտագործենք տվյալ ժամանակաշրջան այդ միրգը կամ այդ հատապտուղը, այդ բույսը, որպեսի լինենք առողջ։ Եվ այսպես եկեք տեսնենք, թե ինչով է օգտակար ազնվամորին։ Ազնվամորու բուժիչ հատկությունների մասին լեգենդներ են պատմվում։ Այն օժտված է հակաբորբոքային հատկություններով, կարգավորում է ստամոքսի և աղիների աշխատանքը, մաքրում և ջրիկացնում է արյունը։ Բացի այդ, ազնվամորու մուրաբան օգտվում է արակապակին բել մրսածությունից։ Այս հատապտղի մեջ առկա են վիտամին A, B, խմբի վիտամիններ, ինչպես նաև վիտամին C, E, K։ Ազնվամորին հարուստ է այնպիսի անկանյութերով, ինչպիսիք են կալիումը, մագնեզիումը, մանգանը, բորը, պղինձը, ֆոսֆորը, կալցիումը եւ այլն։ 100 գրամ թարմ ազնվամորին պարունակում է 42 կիլոկալորիա, այդ պատճառով էլ այն համարցակ կարելի է դասել դիետիկ մթերքների շարքում։ Ազնվամորու պտուղներում առկա են շուրջ 80% ածխաջուր եւ մոտավորապես 10% սպիտակուց եւ ճարպ։ Օրական թույլատրելի շեմը 200-ից 300 գրամն է։ Բացի մրսածության եւ գրիպի ժամանակ ազնվամորու մուրաբա օգտագործելը, վիտամինների եւ հանքանյութերի պակաս ունեցող մարդիկ այն կարող են օգտագործել նաեւ թարմ վիճակում, իրենց օրգանիզմը զինելով էներգիայով եւ թարմությամբ։ Ազնվամորին կարող է ամրապնդել սրտանոթային համակարգը եւ նվազեցնել աթերոսկլերոզի զարգացման ռիսկը։ Սա իր հերթին նվազեցնում է ինսուլտի եւ ինֆարկտի հավանականությունը։ Բացի այդ, այս պտուղն ունակ է ջրիկացնել արյունը, օրգանիզմից հեռացնել քարերը եւ ավազը, կարգավորել հորմոնալ ֆոնը եւ այլն։ Սակայն ազնվամորին ունի եւս հակացումներ, մասնավորապես զգույշ պետք է լինեն շաքարային դիաբետ, գաստրիտ եւ հոդատապ ունեցող անձին։ Ահա այսպիսին էր ազնվամորին, բոլորս էլ օգտագործում ենք, սակայն մեծ քանակությամբ չես կարող այն օգտագործել, իհարկե մեծ քանակությունը կարող է բերել հակացությունների եւ իհարկե վատ հետևանքների։ Եղեք ուշադիր ձեր առողջությանը, օգտագործեք սակայն հատապտուղը, որպեսզի լինեք առողջ, սակայն թող շաքարային դիաբետ ունեցողները, գաստրիտ ունեցողները մի փոքր խուսափեն դրա մեծաքանակ օգտագործումից։ Եղեք առողջ ու եթե իհարկե առողջ ենք, ուրեմն ժպիտը մեր դեմքին է։ Առողջ դիմավորենք յուրաքանչյուր բարի լույս ու բարի առավոտ և օրը շարունակենք հենց այդպիսի բարձր տրամադրությամբ։ Իսկ բարձր տրամադրության համար այս պահին առաջարկում եմ վայելել լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք ու դիմավորենք մեր այսօրվա հյուրին։ Վայելեցինք լավ երաժշտություն, ասում ենք բարի լույս ևս մեկ անգամ բոլոր այն մարդկանց, ովքեր արթնացել են և դիտում են Կոտայք TV-ի բարի լույս ծրագիրը։ Ես բարի լույս եմ ասում, մաղթում և իհարկե սիրով դիմավորում մեր այսօրվա հյուրին, մեր հյուրն է Քանաքերզեթուն վարչական շրջանի Անուշավան Տեր-Ղևոնդյանի անվան թիվ 1 երաժշտական դպրոցի տնօրեն, պարոն Սուրեն Գևորգյանը, բարև ձեզ, պարոն Գևորգյան։ Բարի լույս։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու ու ձեր թանկ ժամանակից տրամադրելու մեր բարի լույսին։ Շնորհակալ եմ հրավերի համար, Երևան։ Շնորհակալություն, մի փոքր ուզում եմ պատմել որպես երաժիշտ, հա, ձեր անցած ուղուց, ձեր մասնագիտական գործունեությունից, որտեվ յուրաքանչյուրս մինչև հա հասնելու մեր բարձունքներին ունենում ենք որոշակի վայրի վերո օրեր ու հաղթահարումներ, դժվարություններ, որոնք անպայման մենք եթե նպատակասլաց ենք, հաղթահարում ենք ու հասնում մեր ուզած նշակետին։ Կխնդրեմ պատմեք մի փոքր ձեր անցած ուղուց, ձեր երաժշտական գործունեությունից։ Սկսել եմ մանկուց, սովորել եմ Ջիվանու անվան աշուղական դպրոցում 10 տարի, այնուհետև ավարտելով Ջիվանու դպրոցը, ընդունվել եմ Երևանի Առնո Բաբաջանյանի անվան պետական երաժշտամանկավարժական քոլեջ։ Ավարտելով գերազանցությամբ քոլեջը, ուսումս շարունակել եմ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, մագիստրա բակալավրում, այնուհետև մագիստրատուրայում։
Այժմ դասավանդում եմ Երևանի Առնո Բաբաջանյանի անվան պետական երաժշտամանկավարժական քոլեջում, աշխատում եւ երգում եմ Հայաստանի Հանրային Ռադիոյի Սայատ-Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլում, գեղարվեստական ղեկավարն եմ շատ սիրելի մայստրոն, հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Թովմաս Պողոսյանը, ում բարևս եւ բարևներ են խոհում, շատ սիրում ու գնահատում եմ նրա արվեստը, եւ իհարկե 23 թվականից ղեկավարում եմ իմ սիրելի Երևանի Անուշավան Տերևոնդյանի անվան երաժշտական դպրոցը։ Այ դժվար չէ արդյոք այսքան բազմազբաղ լինելով ղեկավարի պաշտոն էլ ստանձնել, որտեղ ղեկավարը պետք է մշտապես իր աշխատակազմի հետ լինի, իր այսպես ասած խտաբանության հետ գործեր ունենա եւ այլն, ու նաեւ երգել, հա, Հանրային Ռադիոյի, հա, ու ինչպես նաեւ Առնո Բաբաջանյանի դասավանդել, բազմազբաղ մարդը մեկ վարկյան անգամ ժամանակ չունի։ Հավատացեք, կարողանում եմ համատեղել, մեծ մասը անցկացնում եմ դպրոցում կոլեկտիվիս հետ, իմ թանկ կոլեկտիվի հետ, ովքեր որ մեծ նվիրումով որպես երաժշտության սերմնացաններ անդադար մեծ առաքելություն են կատարում, եւ իմ ղեկավարությամբ դպրոցը այսօր գտնվում է բավականին բարձր մակարդակի վրա։ Այ ձեր ղեկավարության օրոքընթամեն դեռ 1 տարի էլ չկա, որ ղեկավարում եք, բայց ինչ բարեփոխումներ, ինչ նոր ծրագրեր եք իրականացրել եւ ինչեր պետք է արվեն ապագայում, որտեւ երաշտական դպրոցը բժշկության նման աճող օրգանիզմ է, անդադար պետք է պարապել, սովորել, կրթել երեխաներին ու փառատոների մասնակցել։ Դեկտեմբեր ամսին նախորդ տարվա նշվեց դպրոցի 65-ամյա մեծ հոբելյանը, քանի որ դպրոցը բոլորեց 65-ամյակը, մեզ տոնախմբությամբ նշեցինք Կոմիտասի կամերային երաժշտության տանը, մեր աշակերտների կոլեկտիվի մեծ աշխատանքի արդյունքով հասանք այդ մեծ իրադարձությանը, ընթացքային ունեցանք բազում մրցույթներ Հայաստանում, Հայաստանի սահմաններից դուրս, ունեցանք նաև մի շարք շրջագայություններ Հայաստանի մարզերում, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի ղեկավարի պարոն Արտակ Հովակիմյանի միջնորդությամբ եւ մեր հրաշալի կոլեկտիվի համախմբվածությամբ մեկնեցինք Ջաջուր համայնք Շիրակի մարզի Մինասավետիսյանի օրվան նվիրված միջոցառում ունեցանք, վերջերս մեկնեցինք Սյունիք Կապան, այնտեղ քույր դպրոցներ ծրագրի շրջանակներում երաժշտական դպրոցը հանդես եկավ փառավոր եւ գեղեցիկ ամերիկային ծրագրով, մեր դպրոցի վոկալ բաժնի սաներից երկուսը կարծեմ մի քանի օր առաջ վերադարձան Բիշկեք քաղաքից միջազգային մրցույթ փառատոն ունեցան, առաջին հորիզոնական գրավեցին եւ հաղթանակած Հայաստանը ներկայացրեցին աշխարհին։ Հրաշալի։ Այ այսպիսի փառատոնները որքանով են կարևոր ու իհարկե բացի, հա, Բիշկեքը այցելելը մինչ այս էլի կարծում եմ շատ ու շատ անգամներ եղել են, եւ ձեր սաները մեկնել են, մասնակցել են փառատոնների, զբաղեցնելով պատվավոր հորիզոնականներ, այ ինչ է սա տալիս մեր սաներին, հա, երաժշտասեր սաներին։ Գիտեք, հիմնական դասը, ես որ միշտ ասում եմ, դա բեմն է։ Երեխաները կրթվում են, դաստիարակվում են բեմում, կարող են գալ դասարանում դաս անել, պարապել, սովորել, բայց հիմնական դրսևորումը, որը որ արտահայտվում է, դա բեմում է, եւ ես շատ կողմ եմ եւ ուրախ եմ, որ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս այս միջազգային եւ հանրապետական մրցույթ փառատոնների շրջանակներում երեխաները կարողանում են հանդես գալ եւ իրենց աշխատանքը ցույց են տալիս, եւ հիմնական էլի կրկնեմ, որ բեմը կարողանում է ամբողջովին ցույց տալ երեխայի ամբողջ ունեցած գիտելիքներն ու բազան։ Այսինքն բեմի վրա ինքնաարտահայտման ձև է, երեխան պետք է կարողանա ինքնաարտահայտվել ու չկաշկանդվել։ Այն ինչ աշխատանքներ են տարվում դպրոցի կողմից, որպեսզի երեխան բեմի վրա լինի ինքը իր ապսեի մեջ, այսպես ճշտված։ Երաշտական դպրոցը բացի մասնագիտական գիտելիքները տալուց, Երևան ջան, կարողանում է նաև երեխաներին հրամցնել եւ սովորեցնել բեմական կեցվածքը, որովհետեւ խոս կեցվածք արտիստ հանդիսատես կապ գոյություն, եւ այդ կապը պատկերացրեք 5, 6, 7 տարեկան երեխաների մոտ արդեն սկսվում է ձևավորվել, եւ այդ երեխաները, որ դուրս են գալիս բեմ, մտածում ես, որ իրոք աշխատած երեխա է, մասնագետների կողմից պատրաստված, եւ դեռ այս տարիքում, որ կարողանում է բեմում նման կերպով
դրսևորվել, ինչ կլինի մի քանի տարի հետո։ Եվ դա միայն ոգևորություն ու հուզմունք է պատճառում։ Այն նշեցիք մասնագի, բացի մասնագիտական գործունեությունից, դասավանդումից, խոսք ձայն, հակեցված, մասնագիտական ինչ դասընթացներին իրականացվում դպրոցում, որտև կարող են լինել և երաժշտական, և նկարչական, մի փոքր բացենք ճակատները։ Երաժշտական դպրոցում դասավանդվում են բացի երաժշտությունից իհարկե նկարչություն, ունենք Պարի մեծ դասարան, վերջերս բացվել է ծեփագործության, կավագործության դասարան, որտեղ արդեն ունենք բազում սովորող երեխաներ, երաժշտության հետ առնչվող յուրաքանչյուր երաժշտական գործիքներ եւ այլ ամեն ինչ մեր երաժշտական դպրոցում դասավանդվում է պրոֆեսիոնալ մանկավարժների կողմից։ Այսինքն մասնագետները եւս պրոֆեսիոնալ են, որպեսզի պրոֆեսիոնալ կերպով էլ փոխանցեն իրենց գիտելիքները։ Բոլորը։ Եվ դպրոցը ունի նաև մի կարևոր սկզբունք, այսպես ասած, ավարտած աշակերտները տարիներ անց հետ են վերադառնում։ Եվ իրենց հարազատ օջախում սկսում են դասավանդել, մանկավարժությամբ զբաղվել եւ կրթել։ Այսինքն այդ սերը դեպի դպրոցի ու երաժշտության անդեմ երբեք չի պակասում ու նրանք սիրով նորից այցելում են դպրոց։ Ընդհակառակը շատանում։ Շատանում։ Այ նաև խոսենք երեխաների հետաքրքրվածությունից, ավելի շատ որ բաժիններն են երեխաները դիմում, որովհետև մեկը կանոն կարող է ընտրել, մեկը երգ, մյուսը պար, նկարչություն, այ որ բաժնի հանդեպ ավելի շատ մեծ հետաքրքրությունը։ Գիտեք, կապված մեր երաժշտական դպրոցի հետ բոլոր բաժինները կարծես հագեցած են։ Վոկալ բաժնում սովորում են մոտավորապես 70 երեխա։ Հողային բաժնում, լարային բաժնում, ազգային նվագարանների բոլորը գերհագեցած են եւ մանկավարժների ծանաբեռնվածությունն էլ ավելի շատ է, քանի որ անդադար ունենք ներհոսք, այսինքն երեխաները ցանկանում են գալ, սովորել եւ ուսուցիչներն էլ նույնիսկ արդեն ժամերի մեջ են կարողանում տեղավորվել եւ ստիպված նոր ուսուցիչներ են փնտրում եւ ընդունում աշխատանքի, որ երեխաների գեղագիտական զարգացմանը նպաստելու համար կարողանան ամեն պայման ստեղծել։ Այ հետաքրքիր եք պատմում, այ ինչ է պետք լավ մանկավարժ լինելու համար։ Դուք նաև եւ մանկավարժ եք, եւ տնորեն, եւ երգիչ զբաղվում եք, հա, ամբողջ ընթացքում երաժշտական աշխարհի մեջ եք, երաժշտության մեջ եք, ու երաժշտությունը կարծում եմ չլինի մի մարդ, որ չսիրի երաժշտություն լսել։ Ինչ է պետք լավ երաժիշտ, լավ մանկավարժ լինելու համար։ Մի այլ բան է լավ մանկավարժ, մի այլ բան է լավ երաժիշտ։ Գիտեք, նախ եւ առաջ կարծում եմ, որ պետք է յուրաքանչյուր մանկավարժ սիրի իր աշխատանքը։ Եվ երկուսը միասին համատեղելու համար պետք է լինես նաև լավ մարդ եւ կարողանաս ինչ որ չափով նաև կոներսում լինես հոգեբան, որ կարողանաս աշխատել երեխաների հետ, որովհետեւ երեխաների հետ մանկավարժությամբ զբաղվելը ամեն մարդու իզորու տրված չէ։ Եվ ինչպես դուք նշեցիք, Երևան ջան, կարող ես լինել լավ երգիչ, լավ երաժիշտ, բայց ոչ լավ մանկավարժ։ Այո, չկարողանաս փոխանցել քո գիտելիքները։ Իսկ փառք Աստծո, այսօր կապված իմ երաժիշտ, մեր երաժշտական դպրոցի հետ, բոլորը երկուստեք կարողանում են տիրապետել այս կարևոր հանգամանքներին իրենց։ Շատ ավելի լավ, թող իսկապես հենց երաժիշտ հասարակություն մեծանան, նաև երաժշտության հանդեպ սերը թող մեծանա, որտեվ երաժշտություն դարերի վեր եկել է, հա, մեր պատմիչները, մեր բանահավակները պատմել են, հավաքել են ու փոխանցել են մեզ։ Իսկ այ հենց մեր մեծերին ճանաչելու համար նրանք դասապրոցեսներին կարծես թե ծանոթանում են ու ճանաչում մեր մեծերին, ովքեր թողել են հենց այս մշակութային արժեքները սերունդներին։ Այո, դասապրոցեսների ընթացքում ունենք նաև հատվածներ, որոնք որ երեխաները շփում են ունենում, այսինքն ծանոթանում են մեր մշակույթի արվեստի հանճարների հետ և դասատուների, մանկավարժների, դասապրոցեսի կարևորագույն հատկանիշը դա է, որ ոչ միայն դասավանդել, այլ նաև ծանոթացնել, որ վաղը միսօր փոքր բալիկ է, դրսում դուրս կգա, ծնողի, մայրիկի, հայրիկի հետ ման կգա, տենց շատ բազմիցս է այդպես պատահել, տեսել է մի աֆիշա գեղեցիկ փակցած, նա մայրիկ նայր, Արամ Խաչատրյանն է, Կոմիտաս։ Ճանաչում են, այո։ Սրանից ավելի մեծ կարևորություն չկա, որ քո բալիկը արդեն ճանաչում է մեծերին, և
6-7 տարեկան երեխան, երբ որ գիտի արդեն Կոմիտաս երևույթ, արդեն ճանաչում է Արամ Խաչատրյան բաբայի խոսքով, Բաբաջանյան, սա արդեն ոչ միայն երեխայի, ոչ միայն ծնողի, այլ նաև մանկավարժի կատարած մեծ աշխատանք է։ Այ Կոմիտաս Արամ Խաչատրյանյան ստեղծագործությունները կարծում եմ եւս ուսուցանվում է ձեր դպրոցում եւ որքանով է կարեւորվում երեխաների կողմից հենց ժողովրդական երգը, պարը, մշակույթը ընկալել ու սովորել։ Որևէ ժողովրդի ազգային երաժշտության հիմքը իր ժողովրդական երաժշտությունն է։ Եվ մեր ազգային երաժշտության պատկանելություն հիմքը ժողովրդական երաժշտությունն է եւ կախված են հանգամանքից, որի վրա հետագայում կզարգանան այլ ժանրեր, նախ եւ առաջ հայ երեխային պետք է հրամցնել ազգային երաժշտության ղեկավար ելակետային դրույթները, որի հիման վրա նա արդեն մեծանալով, զարգանալով կընտրի իր բազմավոճ եւ բազմապովանդակ իրեն դուրեկան երաժշտական ժանրերից, որը որ կցանկանա։ Կարևորը լավ մարդն է, լավ հայն է եւ կարևոր մի առանցք է իր պետության եւ իր ժողովրդի համար։ Անպայման երեխաները դպրոցն ավարտելուց հետո հաստատ դիմում են բարձրագույն երաժշտական ուսումնական հաստատություններ ու կրթվում։ Սա որքանով է ակտիվ դպրոցի ուսանողների շրջանում, այն նշեցիք, որ երեխաները վերադառնում են ու դասավանդում են։ Սա խոսում է այն մասին, որ իրենք սիրել են դպրոցը, սիրել են երաժշտությունը, կրթվել են, որպեսզի ետ վերադառնան, նորից դասավանդեն հենց դպրոցում։ Իհարկե կան այս տարի դպրոցի շրջանավարտերից մի քանիսը արդեն ընդունվում են, կոնսերվատորիա ունենք հայտեր ընդունվելու, ցանկությունը սովորելու բարձրագույն կրթության բավականին շատ է եւ մեծ է, եւ ավարտելուց հետո միանգամից գործերը տալիս են եւ սկսում են պատրաստվել ընդունելության քննություններին մեր դպրոցում։ Այո, ունենք այդ կարևոր սկզբունքը, որ երեխաները, ովքեր իհարկե որ շարունակում են, գնում են եւ սկսում են սովորել եւ շարունակել ինձ կրթությունը բարձրագույն։ Այս տարի որքան սան են ավարտել եւ որքանը պետք է ընդունվեն, թե արդեն դեռ ընդունելությունը չկա։ Ընդունելության մասին դեռ շուտ է։ Շուտ է։ Այո։ Չնայած հուլիսի 5-ից արդեն մեզ մոտ ընդունելությունը բացվում է, մինչև սեպտեմբերի 5-ն է ընդունելությունը։ Այս տարի երաժշտական դպրոցը ավարտեց 24 աշակերտ։ Եվ որոնցից մոտավորապես կեսը արդեն պատրաստվում են ընդունելություն բարձրագույն մասնագիտական երաժշտական բուհերում։ Ընդունելությանը կոնկրետ քանակ չենք կարող նշել, Երևան ջան, որովհետև դա կապված է երեխաների հանրակրթական դպրոցների, այսպես ասած, համատեղելության հետ, քանի որ երաժշտական դպրոցը համարվում է արտադպրոցական ճյուղ եւ երեխաները մինչեւ համարվում են հանրակրթական դպրոցի դասացուցակների, նոր գալիս են եւ ընդունելությունը շտապ կազմակերպում եւ սկսում են process-ը։ Իսկ որ տարիքից կարելի է ընդունվել դպրոց, հա, Անուշաբանդեր Ղևոնդյանի անվան թիվ 1 երաժշտական դպրոց, որ տարիքից կարելի է ընդունվել ու սովորել երաժշտություն, ժողովրդիկներ, չգիտեմ։ Ունենք նախապատրաստական դասարան 5 տարեկանից սկսած, եւ հիմնական բաժինը դպրոցի 6 տարեկանից արդեն երեխաները կարող են գալ եւ որպես դպրոցի հիմնական աշակերտ սովորել։ Ունենք նաեւ գեղագիտական զարգացման բաժին, այստեղ արդեն նեղ մասնագիտական խնդիրներ են եւ երիտասարդական բաժնում կարող են սովորել մինչեւ 20-25 տարեկան ցանկություն ունեցող անձինք։ Հրաշալի է, մեծ աշխատանք է պահանջում նաեւ երիտասարդական դպրոցը, յուրաքանչյուր չպետ չէ, որ կարող են հասկանալ նաեւ երիտասարդական դպրոցի կարեւորությունը, որտեղ երիտասարդական կրթություն ծերմանելը, փոխանցելը կարծում եմ ելի բարդ է ու մանկավարժների ուսերին մեծ խնդիր է դրված։ Բոլորն են նվիրյալ, բոլորը նվիրյալներ են, Երևան ջան, եւ նույնիսկ իրենց թանկ ժամանակից կաված ընտանեկան մի խոսքով շատ հարցեր նույնիսկ թողում են մի կողմ, գալիս հաստում են դպրոց, քանի որ երեխային պատրաստում են մրցույթի, շաբաթ կլինի, կիրակի կլինի, գալիս են, դիմում են, որ կիրակի օրը, եթե հնարավոր է, մենք ուզում ենք գան աշխատել եւ այլ եւ այլը, ինչպես կարող ես նման մանկավարժի, նման նվիրյալին չընթարացել եւ այդ հնարավորությունը չձեռնել, քանի որ կրթվում է երեխա, քանի որ այդ երեխան վաղը միսօր կարող է դառնալ հայ մշակույթի ականավոր գործիչներից մեկը, այո, Հայաստանը ներկայացնել։ Հետո պետք է աննը լսել ու հպարտանալ։ Այո, այո։
Այ կա խոսեցինք, հա, խոսքի սկզբում խոսեցինք մրցույթներից, հա, տարվա ընթացքում որքան անգամ են փառատոններ կազմակերպվում եւ ներպետական եւ նաեւ արտերկրում կազմակերպվող հրավերները ինչպես են իրականանում եւ ինչքան ժամանակ եք պատրաստվում այդ փառատոնին, որտեղ մեկ փառատոնի պատրաստվելը կարծում 1-2 չէ, պետք է լուրջ աշխատանք անել, նույնիսկ կիրակի օրերը ուշ գիշերին անգամ տուն չգնալով սովորեցնենք արդեն պարապեն երեխային, որպեսզի հասնեն տվյալ փառատոն մասնակցությունը։ Գիտեք, բավականին շատ են միջազգային եւ հանրապետական մրցույթ փառատոնները։ Հայտեր ենք ստանում անդադար դպրոցի էլեկտրոնային կայքերով եւ այլ եւ այլ։ Հայտերը ստանալուց անմիջապես հետո հրապարակվում է եւ պատկերացեք հրապարակվելուց մի 10 րոպե, 15 րոպե հետո արդեն հայտերը լցվում են։ Այսինքն երեխաները հասել են ինչ-որ մի կետի, որ ցանկություն կա մասնակցելու եւ ներկայացնելու։ Շատ հաճելի է նաև, երբ մրցույթներ են կատարվում մարզերում, ես շատ եմ այդ հանգամանքից ոգևորվում, քանի որ մարզերի հետ կապը շատ կարևոր է եւ երեխաները նաև մեկնելով մարզեր շփվում են այնտեղի երեխաների եւ այնտեղի տված, այսպես ասած, որակի երաժշտական եւ կարողանում են ելույթ ունենալ նաև Հայաստանի մարզերում եւ ինչու՞ չէ, նաև ծանոթանում են այնտեղի երաժշտական դրույթներին, երաժշտական ոլորտներին։ Միջազգային մրցույթ փառատոնների դեպքում էլ նույնն է եւ երեխաների պատրաստակամությունը կարծում եմ, որ բավականին բարձր է գնահատվում եւ բարձր որակի վրա է այսօր։ Անպայման պետք է երեխաներին մշտապես պահել էպիկենտրոնում ու նրանց հետ մշտապես աշխատել, որպեսզի ապատողները հետո քաղես։ Այ հենց այս փառատոնները դրանց արդյունքն են, կարծում եմ, որ դպրոցը ձեր ղեկավարման օրոք այս մինչև մեկ տա, հա, այս ամիսների ընթացքում նշեցիք Բիշկեք։ Այո։ Բիշկեք քաղաք։ Ոչ միայն Բիշկեք, Մոսկվա, ահա։ Այ գրավել են պատվավոր հորիզոնականներ, իսկ եթե անգամ պատվավոր հորիզոնականներ չեն գրավում, անպայման կարևորում են նաև մասնակցությունը։ Բնականաբար։ Երեխային պետք է նաև դրանով գոտե պնդել։ Այո։ Ու որ նա չի, նա միայն մասնակցել է, ոչինչ որ չես հաղթել։ Գիտեք, միայն այն հանգամանքը, որ նա գիտի, որ նա գնում է արդեն ելույթ ունենալու, ինչպես նշեցի, բեմում, դա արդեն իր համար, մեծ ուրախությունը, ոգևորությունը, որ կրկին բեմ, կրկին բեմ, կրկին ելույթ, կրկին հանդիսատես, կրկին ծափեր։ Եվ այդ ժաման, այդ տարիքում արդեն նման բարի եւ նպատակասլաս ցանկություններ ունենալը կարծում եմ մեծ ողջունելի է։ Իսկապես, իսկ ինչ նոր անելիքներ կան դպրոցի հետ կապված, նոր առաջիկայում, հա, կապված ծրագրից, իհարկե ոչ ամենևին բացայտենք ճակերտները, բացենք ճակերտները թող մնան տեղում, սակայն ինչ նոր անելիքներ կան կապված դպրոցի հետ, որտեղ անընդհատ պրպտում եք, անընդհատ աշխատում եք, անընդհատ երեխաներին կրթում եք, որպեսզի հաջողեք։ Այո։ Ունենք մի շարք միջազգային մրցույթ փառատոններ, որ ինչպես դուք նշեցիք, Երևանյան ճակերտներ չեն բացելու Հայաստանի սահմաններից դուրս, պատրաստվում է երաժշտական դպրոցի մի քանի ուսանողներ, աշակերտներ։ Մեր արտեկանը, որ արդեն ուսումնական տարին ավարտված է, սկսում է շուտով ընդունելությունը, պետական ավարտական քննությունները վերջացել են, կընդունվեն նոր սաներ, նոր երաժիշտներ, նոր երեխաներ, նոր արևներ, իմ սիրելի բառն է, եւ հետագա անելիքները բավականին եւ բավականին շատ են, քանի որ նախատեսում եմ նաեւ դպրոցում բացել մի շարք դասարաններ, ցանկություն եմ դպրոցում բացելու նաեւ շախմատի մեծ դասարան, քանի որ նաև ցանկացողներ ունենք, կապչունի, որ երեխան երաժշտությամբ է, նաև կա այսպիսի նաև ցանկություն, որ շախմատով զբաղվեն եւ երեխաների ցանկությունը չեմ կարող թողնել, այսպես ասած, օթով եւ անպատասխանի։ Դա է բացվելու, մրցույթ փառատոնների մասնակցություն ունենք եւ երեխաների ակտիվ մասնակցությամբ տեսնենք ինչ հետագա շարունակական բնույթներ եւ ծրագրեր կիրականացնենք։ Այո, թող իսկապես իրականանան բոլոր լավ ու խելահեղ ծրագրերը, երեխաներն էլ ավելի ոգևորվեն, ավելի սովորեն, հա, այսպես ասած, երաժշտական կրթությունը, որը շատ կարեւոր է։ Ես մշտապես գնահատում եմ երաժշտասեր հասարակությանը, կրթված հասարակության, որտեղ կրթությունն է, որ պետք է բացի շատ ու շատ դռներ, ու հենց այդ կրթության ջահն է, որ դուք մանկավարժներ պետք է ձեր ձեռքը տանեք, որպեսզի սովորեցնեք սերունդներին, փոխանցեք ձեր սերունդներին, նրանք էլ իրենց սերունդներին, այս արդեն պետք է մշտապես այս դինամիկ զարգացումը լինի։ Այո։
Շնորհակալ ենք ձեզ, ձեզ մեծ հաջողություններ ենք մաղթում ու թող իրականանան յուրաքանչյուր ծրագիր կապված հենց դպրոցի հետ։ Փոխադարձաբար հարգանքով։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտող, հիշեցնենք, որ մեր հյուրներ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի Անուշավան Տեր Ղևոնդյանի անվան թիվ 1 երաժշտական դպրոցի տնօրեն պարոն Սուրեն Գևորքյանը։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, վայելել երաժշտություն և իհարկե կրթվել նաև երաժշտության, որտեղ երաժշտությունը կրթվում է նաև մեր սերունդները բարձրացնում ճաշակը երաժշտության հանդեպ։ Վայելում ենք երաժշտություն, որից հետո վերադառնում ու շարունակում մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից։ Վերադառնում ենք տաղավար, հարգելի հեռուստադիտող, և իհարկե շարունակում մեր աշխատանք, այսօր հունիսի 25-ն է և սիրով շնորհավորում ենք բոլոր հոբելյարներին և առանձնացված ծննդյան տոներից սիրով ընթերցում եմ ձեզ համար 1964 թվականի այսօրը հունիսի 25-ին է ծնվել Արարատի շրջանի Վանաշեն գյուղում հայ գրող, գրականագետ, լրագրող Հովիկ Ալբերտի Չարխչյանը, սովորել է տեղի միջնակարգ դպրոցում, որն ավարտել է 1981 թվականին ոսկե մեդալով։ 1983 թվականին ընդունվել է Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը, ուսումնավարտելուց հետո երկար տարիներ աշխատել է մամուլում, խմբագրել է մի շարք թերթեր։ 1996-ից 98 թվականներին եղել է Հայաստանի պաշտպանության նախարարության լրատվության ու քարոշչության վարչության պետի տեղակալ, հեղինակ է սևակագիտական մի քանի աշխատությունների։ Երկերի մատենագրություններն են «Սիրում եմ քեզ» Նամականի, «Սպարապետ» Հրապարակումների ժողովածու, «Սուլամիթա» Սևակի մեծ սերը Հատոր 1 և Հատոր 2, «Սևակի մահվան» Առեղծվածը, «Չարենցի» Կրակոցը Փաստաբավերագրական վեպ, «Մինչև աշխարհի ծայրը», «Ես ենթակա գրում եմ ստորոգյալ» և «Անժամանակ»։ Ահա այսպիսին էր Հովիկ Չարչյանի, նրան ևս ժամանակ առաջ մենք հյուրընկալել ենք մեր տաղավարում, խոսել իր գործունեությունից, սևակից, որտեղ սևակագետ է, սևակամոլ է և իհարկե շատ-շատ է սիրում նաև Եղիշե Չարենցին։ Շնորհավորում ենք մեծ գրականագետին, այսօր նա դառնում է 60 տարեկան։ Եվ այսօր հայ օպերային երգիչ, դրամատիկական տենոր, օպերային ռեժիսոր, դերասան, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Տիգրան Լևոնյանի հիշատակի օրն է։ Տիգրան Լևոնյանը ծնվել է 1936 թվականին Բեյրութում, 1946 թվականին ծնողների հետ հայրենադարձել է, 1958 թվականին ավարտել է Երևանի Թատերական ինստիտուտը, 1977 թվականին Մոսկվայի Թատերարվեստի ինստիտուտի օպերային ռեժիսուրայի բաժինը։ Երկեցողության արվեստ ուսանել է ապագա կնոջ Գոհար Գասպարյանի մոտ, ստաժավորվել է Միլանի հռչակավոր Լա Սկալա թատրոնում։ 1975-77 թվականներին միաժամանակ ռեժիսոր է աշխատել, 1977 թվականից գլխավոր ռեժիսոր, 1991-99 թվականներին նաև գեղարվեստական ղեկավար է եղել Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Եղել է Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, մահացել է 2004 թվականի այսօրը հունիսի 25-ին։ Խոնկ ու խնկարկում։ Եվ այսօր հունիսի 25-ին ամերիկացի երգիչ, պարող, պրոդյուսեր և գործարար փոփ երաժշտության արքա Մայքլ Ջեքսոնի հիշատակի օրն է։ Արժանացել է Սերենդի, տասնամյակի, Դարի լավագույն երգիչ, հազարամյակի արտիստ կոչումներին։ Ջեքսոնը բոլոր ժամանակների ամենաշատ սկավառակ վաճառած արտիստն է, 780 միլիոն սկավառակ։ Նրան են պատկանում աշխարհի ամենավաճառվող ստուդիական ալբոմը։ Ջեքսոնը 13 անգամ գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում և համարվում է բոլոր ժամանակների ամենանշանավոր և ազդեցիկ արտիստներից մեկը։ Երաժշտության, պարի և նորաձևության մեջ ունեցած իր ներդրումը Մայքլին մոտ 4 տասնամյակ դարձրեց փոփ երաժշտության կենտրոնական դեմքը։ Ջեքսոնն այն եզակի երգիչներից է, ում անունը 2 անգամ գրանցվել է ռոքնռոլի փառքի սրահում։ Ջեքսոնը 15 անգամ արժանացել է Գրեմի մրցանակի, այդ թվում կենթանի լեգենդ, ունեցել է 13 հիթ և վաճառել է ավելի քան 780 միլիոն սկավառակ։ Արժանացել է 26 American Music Awards-ի, Մայքլ Ջեքսոնը նաև մեծ մարդասեր էր և ուներ 39 բարեգործական ընկերություն։ Մայքլը երգել սկսել է Մանուկ հասակից, ժամանակի ընթացքում նրա վոկալային ոճը և ձայնը շատ են փոխվել։ 71 թվականից Մայքլի ձայնը երիտասարդ սոպրանոյից վերափոխվում է տենորի։
Ահա այսպեսին էր Մայքլ Ջեքսոնը, կարելի է շատ ու շատ խոսել նրա մասին, անգամ մեկ եթերաժամը չի հերիքի, չի բավականացնի, իհարկե խոնկ ու խնկարկում նաև նրա շիրիմին, հարգելի հեռուստադիտող, նրա երգերը մշտապես լսում, վայելում ենք և իհարկե մեր եթերներից մշտապես մենք հնչեցնում ենք և իհարկե բարի լույսի ավարտին պատրաստել ենք մի տեսանյութ. Գիտենք, որ հունիսի 22-ի լուսաբացին ժամը 05:30-ի սահմաններում իր մահկանացուն կնքեց, հանկարծամահ եղավ բոլորիս կողմից շատ սիրված ճանաչված դերասանուհի, Հայբեմի իշխանուհի Լալա Մնացականյանը։ Մենք պատրաստել ենք նրա մասին, նրա ստեղծագործական կյանքի և անցած ուղու մասին տեսանյութը, դիտում ենք այն և իհարկե ցավակցում ամբողջ մեր թիմի անունից, ցավակցում ենք նրա հարազատներին, ընկերներին և ամբողջ հանրությանը, թող լույս իշնի նրա շիրիմին և իհարկե տեղն էլ դրախ լինի մեր մանկության գույնը, պակասեց Լալա Մնացականյանը գնաց և իհարկե շատ ու շատ մենք դերասաններ, մեծ արվեստագետներ ենք ունեցել, որոնք այսօր ցավոք սրտի մեզ հետ չեն։ Դիտում ենք պատրաստված տեսանյութը և իհարկե այսքանով ավարտում մեր բարի լույս ծրագիրը, այսօր հունիսի 25-ն է, օրը 3:07, ես Երվան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին 10:00-ին, մնացեք խաղությամբ։Լալա Բաբկենի Մնացականյան, հայ դերասանուհի, Հայաստանի վաստակավոր արտիստ, գեղանկարիչ, բեմանկարիչ, ծնվել է 1957 թվականի հոկտեմբերի 8-ին Երևանում, դերասանուհու և մաթեմատիկոսի ընտանիքում։ Մայրը Էլիզա Գյուլեսերյանը եղել է բեմական խոսքի դոցենտ, հայրը Բաբկեն Մնացականյանը մաթեմատիկոս, մաթեմատիկական գիտությունների թեկնածու, դոցենտ։ Լալա Մնացականյանը ընտանիքում եղել է 3-րդ աղջիկը։ Ծնողների լավագույն հատկանիշները հրաշալիորեն ներդաշնակվել են դերասանուհիների աշխարհում։ Սովորել է Երևանի համար 78 դպրոցում, ավարտելով այն ընդունվել է Երևանի պետական գեղարվեստաթատերական ինստիտուտի թատրոնի և կինոյի դերասանական բաժինը, որն ավարտել է 1978 թվականին կարմիր դիպլոմով։ Խաղացել է բազմաթիվ դերեր թատրոնում, կինոյում և հեռուստատեսությունում։ Հետաքրքիր դերակատարումներով հանդես է եկել տարբեր թատրոններում՝ Երևանի երիտասարդական էքսպերիմենտալ թատրոն, Վանաձորի դրամատիկական թատրոն, Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոն, Մետրո թատրոն, Մհեր Մկրտչյան արտիստական թատրոն։ 140 մանրապատումների սցենարիստը և դերակատար։ 1991 թվականից բեմական խոսք է դասավանդում Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտում, բեմական խոսքի պրոֆեսոր է։ Համահեղինակ է գեղարվեստական խոսքի մատուցման արվեստը ուսումնական ձեռնարկի, որն առաջին և առայժմ միակ դասագիրքն է հայերենով։ Ներկայացել է մի շարք հեռուստաֆիլմերում, որոնցից վարկանշայիններից է «Մեր բակը 1», «Մեր բակը 3», «Մեր բակը 25 տարի անց», ինչպես նաև «Ոսկե դպրոց» սիտքոմը։ Լալա Մնացականյանը մեր այն հայտնի ու շատ սիրված արտիստներից է, ով ունի հետաքրքիր մշակութային ընտանիք։ Նրա տարիների կողակիցը եւս մշակութային ոլորտի ներկայացուցիչ է, նա գեղանկարիչ Աշոտ Համբարձումյանի տիկինն է։ Աշոտ Համբարձումյանն ու Լալա Մնացականյանը համատեղ ընտանեկան կյանքի տարիներին մեկ զավակ են ունեցել, մեկ դուստր, ով այժմ իսկական գեղեցկուհի է։ Դերասանուհու կյանքը նոր ջերմությամբ լցվեց նրա թորնիկի ծնունդով։ Դերասանուհին տարբեր առիթներով իր հոգու բերկրանքի մասին հասցրել է պատմել հանրությանը, արժանանալով նույնքան ջերմ արձագանքների։ Արտիստուհին որքան նվիրված էր ընտանիքին, նույնքան նվիրված էր նաև իր մասնագիտությանն ու հայրենիքին։ Լալա Մնացականյան արտիստուհին հանկարծամահ եղավ 2024 թվականի հունիսի 22-ին, լուսաբացին, ժամը 05:30-ի սահմաններում։ Պակասեց մեր մանկության գույներից մեկը. «Երկինքը հարստացավ քեզանով, Լալա Մնացականյան, իսկ մենք աղքատացանք քեզանից. Այս աշխարհում քո տեղը կմնա հավերժ դատարկ»։ Կոտայ TV-ի ողջ անձնակազմը իր խորին ցավակցությունն է հայտնում Լալա Մնացականյանի ընտանիքին, հարազատներին ու համայն հայությանը անվանի հայուհու մահվան կապակցությամբ։ Բարի ճանապարհ դեպի հավերժություն, մեծ հայուհի։